Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեզ 2016-2017 ուսումնական տարվա վերջին զանգի կապակցությամբ։ Թող իրականանան ձեր ծնողների և ձեզ համար ծնող դարձած մանկավարժների այն երազանքները, որոնք ուսման և կրթության 12 տարիների ընթացքում հղկվել, մշակվել, նպատակ ու աշխարհայացք են դարձել։ Մենք նույնպես ապրել ենք վերջին զանգ կոչվող այն կախարդական պահը, երբ մազափնջիկներով ու աշակերտական համազգեստով դասի հաճախող աղջիկները հրաշագեղ օրիորդներ են դառնում, իսկ դասից փախչող ու երբեմն դասընկերուհիների և ուսուցիչների հոգին հանող տղաները լուրջ ու հաստատակամ երիտասարդներ։ Ամուր պահեք դպրոցական հուշերը, որոնք ամենաերջանիկ տարիների մատյանն են։ Բայց մասնագիտանալու, աշխատելու, պայքարելու և հաջողության հասնելու հնարավորությունները տրվում են վերջին զանգից սկսվող ձեր ինքնուրույն կյանքում, որտեղ դուք բազմաթիվ խնդիրներ եք լուծելու և շատ անգամներ կանգնելու եք ընտրության առաջ։ Դա մասնագիտության ճիշտ ընտրությունն է, որպեսզի ուսման և հետագա աշխատանքի ընթացքում լիովին բացահայտվեն ձեր ունակությունները։ Ճիշտ ընտրեք հավատքն ու քաղաքացիական դիրքորոշումը։ 1700 տարուց ավելի Հայաստանն ու հային նաև ճշմարիտ հավատքն է պահել, իսկ ճիշտ քաղաքականությունը մեր զարգացման գրավականն է լինելու։ Ճիշտ ընտրեք կյանքի ընկերոջն ու ընկերուհուն, որպեսի վստահ լինեք սիրո, հավատարմության, նվիրվածության, փոխադարձ հարգանքի և ընտանիքի ամրության մեջ։ Միշտ ուժեղ եղեք հոգով ու մարմնով, երբեք մի ընտրեք լավի ու վատի, չարի ու բարու, ազնիվի և անազնիվի միջև։ Այդպիսի դեպքերում երկընտրանք չպետք է լինի, եղեք արդարամիտ ու ընկերասեր, միշտ էլ հնարավոր է հաջողության հասնել, եթե կրթված ես ու աշխատասեր, հաստատակամ ես ու կարողանում ես ստապ դատել, եթե ազնիվ ես գործերում ու հավատարիմ ես սկզբունքներիդ։ Համոզված եմ, որ ուսման մեջ և աշխատանքում բարձր կպահեք ծնողների, ուսուցիչների և համայնքի պատիվը։ Նաև դուք եք այն սերունդը, որ Հայաստանը դարձնելու է բոլոր հայերի երազած հզոր, հարուստ ու ծաղկուն հայրենիքը։ Հավատացած եմ, որ այդպես է լինելու։ Բարի երդ ձեզ, սիրելի շրջանավարտներ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյան։